Բարև բոլորին, ես Անին եմ եւ դուք դիտում եք Կենթանի հաղորդումը։ Երկու շաբաթ առաջ, եթե հիշում եք, եթե չեք հիշում, գնացեք նայեք, մենք նկարեցինք Սերգեյ Դանիելյանի շանը։ Նա իհարկե գամփր չէր, գամփրի խառնուրդ էր, բայց քանի որ Սերգեյի համար ինքը գամփրից էլ ավելի, այսպես, սիրելի ու արժեքավոր ու աննման ու է, մենք նրան անվանեցինք գամփր։ Այսօր ձեր խնդրանքներից ելնելով որոշել ենք վերջապես նկարել մաքրացեղ հայկական գամփրի մասին հաղորդում։ Անկախիցից ուզում էի մի քիչ ռոտվելլերների մասին խոսել, բայց հետո հիշեցի, որ հաղորդում ունենք ռոտվելլերների մասին, եթե չեք տեսել, գնացեք անպայման նայեք։ Ու չէ, ամեն դեպքում ռոտվելլերներն մի հարկ է սիրում ենք, արձանին պուպուշ ենք անում, բայց մենք այսօր խոսելու ենք գամփրների մասին։ Մինչև հաղորդումը սկսելը առաջարկում եմ, որ դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ առաջիկայում որևէ հաղորդում բաց չէ թողնեք, նաև հաղորդման վերջում, եթե կհավանեք հաղորդումը, վստահ եմ, որ կհավանեք, կարող եք մեզ ձեր բուտիկները նվիրել, մենք աշխատում ենք ձեզ համար, սիրելի ընկերներ։ Եվ էլի մի բան, մինչև հաղորդումը սկսելը, չմոռանաք, որ ձեզնից յուրաքանչյուրը կարող է մասնակցել մեր և Bucks Food-ի համատեղ խաղարկությանը, որի շրջանակներում դուք ընդամենը պիտի գրեք մեկնաբանություններում, թե ըստ ձեզ ով է լինելու մեր հաջորդ հաղորդման հյուրը, որ ցեղատեսակը, հա, այսինքն, բայց մի կարևոր բան, սիրելի ընկերներ, մի գրեք լաբրադոր, դոբերման, գամփր կամ թութակ, գրեք մեկ ցեղատեսակ, թե չէ ստացվում է, որ բոլոր ցեղատեսակներին կարելի է թվարկել և ոնց է լինի, գոնե մեկը հաստատ կլինի, այնպես որ գուշակում ենք, առաջինը գրում ենք մեկնաբանություն և հաջորդը ստանում ենք նվեր Bucks Food-ի կողմից, դե ինչ, հերիք է, ես խոսեմ, ժամանակն է, որ խոսեն գամփրները, գնացինք։ Հայ, դուք հայտնի եք ոչ միայն որպես շնասեր, կենթանասեր, այլև որպես շնաբույծ։ Ինչ է առհասարակ Հայաստանում շնաբույծ լինելը։ Ընդհանրապես գամփրի բուծումը երկու ձև է հնարավոր։ Մեկը բնական պայմաններում հովի մոտ, այսինքն հոտի հետ, երկրորդը բուծարանային պայմաններում։ Բայց ի տարբերություն աշխարհի մնացած շներից, գամփրի բուծումը այսպես թե այնպես բնական է, երբ որ լինում է ոհմակով։ Նրա բնավորության մեջ ոհմակով կենսակերպը լուրջ հետք է թողնում և գամփրի շատ հատկանիշներ պահպանվում են ավելի ընդգծված, քան մնացած ցեղատեսակների մոտ, քանի որ այդ հատկանիշները ոհմակը անընդհատ հղկում, մշակում, զարգացնում և պահպանում է։ Քանի հոգուց սկսած համարվում է ոհմակ։ Հովի մոտ մինիմում 3-5, ամենաշատը 7 շուն է լինում, որ հոտը հսկում է։ Քանի աղջիկ, քանիսը տղա այդքանից։ Ինչքան շատ աղջիկ, այնքան պրոբլեմը շատ, քանի որ երբ որ գալիս է քաղի շրջանը, այսինքն զուգավորվելու շրջանը, դա մեզ պատմություն է դառնում որձերի միջև։ Գոտեմարտեր են ընթանում օրերով, շաբաթով, դա կարա լուրջ վնասվածքների պատճառ դառնա, իսկ օրինակ այս սեզոնին շատ աշխատանք կա անելու, գելից պաշտպանել է պետք հոտը, և բնականաբար նախընտրում են հովիվները քիչ եք, մեկ, երկու եք, ոչ ավել, նախկինում մեկ եք, այդ որ այդ վերցնում ենք հովիվներից ու սկսում ենք բուծարանային պայմաններում պահել, մենք լուրջ շեղում ենք մտցնում այդ շան հետագա զարգացման մեջ, ու որպեսզի այդ շեղումը չլինի, այսինքն խմբային տեսակը չդառնա անհատական տեսակ, նրա բնազներում պահպանվեն այդ խմբային հատկությունները, պետք է պահել ոհմակով, ու ես պահում եմ ոհմակով, այսինքն իրանք էլի բուծարանում են, բայց սնվելը, շփվելը, խաղալը, զբոսնելը, ամեն ինչ լինում է ոհմակով, ինչ որ կերի համար մրցակցություն է գնում, էքի համար մրցակցություն է գնում, իրանց սոցիալական դիրքի համար, այդ ամեն ինչը բնական ձևով ընթանում է, իհարկե որոշակի միջամտության, որ բանը չհասնի արյունահեղության, բայց սկսած խոթոթների ծնվելուց, ծակերի ծնվելուց, մինչև իրանց կյանքի բոլոր ասպեկտները ոհմակով միասին շները ապրում են ու դրա մեջ իրանք ավելի լավ են իրանց ցույց տալիս, իրանց ով լինելը, իրանց ինչպիսին լինելը, ու դա հիմա այդքան էլ ընդունված չի, որ բուծեն գամփրը ոհմակով, այսինքն գամփրին բուծում են այնպես, ինչպես գերմանական հովաշունը։ Բայց եթե ցեղատեսակում ամեն դեպքում կան ինչ-որ առանձնահատկություններ, դրա մասին հիմա խոսելու ենք էլի նաև, ինչի պիտի զույգելու, սխալ զույգելու կամ ոչ ոհմակային կյանքով ապրելու, չէ՞ որ նայելը գամփրը գամփրի հետ է ի վերջո ամուսնանում, չէ՞, և գամփրը ծագել է։ Բայց երբ որ դու թողում ես, իրանք ընտրում են ովում հետ։ Մյուս դեպքում էլ, եթե գնում են հանդիպման ու եթե իրենք չեն ուզում, չէ, այդպես է բան չկա։ Դե գամփրը գտնվում է ընտանի կենթանիների և վայրի կենթանիների միջև։ Գամփրը ավելի շուտ ընտելացված կենթանի է։ Գամփրը, երբ որ տարածքը պահպանում է, ոչ թե դա իր տիրոջ տարածքն է, այլ ինքը փայատեր է այդ տարածքի։ Ենթադրենք իմ ընկերը հյուր է եկել, ինքը հաճում է։ Ես ասում եմ, խելոք մնա, այդ ինքը ասում է, դու խելոք մնա, քո փայ, բայց ես իմ փայ,
հլա ասենիք ունեմ այս տարածքի վրա, հասկանում եք, այդ հատկանիշները, որպեսզի այսօր բուծարանային բուծման մեջ չվերանան, այսինքն 50, 100, 150 տարի հետո էլ մնան, պիտի որ գամփրի սելեկցիան լինի բնական պայմաններին մոտ, բնական պայմաններին համահուն։ Գամփրներին եւ աղջիկան եւ տղային կարելի ամուսնացնել 2 տարեկանից սկսած, աղջիկներին 5 տարեկանից հետո ցանկալի չի, տղաներին մինչեւ 7 տարեկան կարելի։ 7-8 տարեկան կարելի։ Ձեզ զանգում է ինչ որ մի գամփրի տեր, պատասխանեք խնդրեմ։ Խոսելով ճիշտ զույգավորման մասին, օրինակ ունեմ գելխերթ ցեղատեսակի շուն, պրոֆեսիոնալ մասնագետ չեմ, ոնց ես հասկանամ, թե ում հետ է պետք ամուսնացնել իմ շանը, աղջիկ կամ տղա էական չի, որպիսի կենթանի ստրես չտանի, ոչ մեկը, ոչ մյուսը, ցակուկները լինեն առողջ եւ հոգեբանական տեսանկյունից եւ ֆիզիկական։ Կենթանուց երևում է ինքը առողջ է թե չէ։ Եվ իր ասենք մաշկի փափկությունը, եւ իր աշկերից, եւ իր քայլվածքից, եւ իր տրամադրությունից։ Պիտի լինի ակտիվ, եթե մի քիչ փորձենք մարդկանց հասանելի դարձնել։ Հա, ինքը պետք է լինի ակտիվ, ուրախ, հաճոզենա, ախորժակը տեղը, ու իհարկե եղանակի հետ կախված ամառվածքին խորը շոկերին մի քիչ քիչ են, ասենք կան։ Մազերը պիտի լինեն փայլուն, փափուկ։ Փայլուն, փափուկ։ Մարդիկ զանգում են, ասում են շներին բերել ենք, չեն զույգավորվում, պետք է մասնագետի օգնությունը ենթադրենք, մտնում են մեր դպրոցի տարածք, ես հերվից շանը տեսնում եմ, եւ տղուն եւ աղջկան։ Շներին առանձին թողում ենք, տերերին հրավիրում եմ հարցազրույցի։ Բանից պարզվում է, իրանք երկուսով էլ տեղյակ չեն, որ իրանք առել են նույն մարդու շները ու բերել են հիմա քուր եւ եղբայր զույգավորում են։ Այսքան շները ավելի խելացի են այս դեպքում գտնվում, ինչպես շատ հաճախ է դալինում, քանի որ ստերերը։ Այո։ Երբ որ իրանք քույր ու եղբայր չեն, նայում ես բնավորության գծերը։ Օրինակ մարդու ու կենթանու հետ ինքը ո՞նց է երկուսի հետ։ Անծանոթ կենթանու հետ, իհարկե ոչ թե իր ոմանքի, որտեղ որ ինքը ապրում է, այդ տարածքի շների հետ, հա։ Ո՞նց պիտի լինի անծանոթների հետ։ Ինքը կարա սկզբնական լինի շատ զգուշ, ուսումնա սիրի, բայց եթե պատճառ չկա, չհարցակ։ Եթե խնդիր չկա ոչ մի ձև, եթե ագրեսիվ է, ուրեմն ինչ-որ պատճառ կա։ Ինչ-որ պատճառ կա։ Շանը նաև վարժեցնում են պահիկապարակային շատ սխալ ձևով։ Շունը առանց հրահանգ, առանց ինչ-որ վտանգ զգալու սկսում է հարցակում նորից կատարել։ Դա էլ ֆիզիկայի խնդիր է։ Դա էլ կարագա զույգավորումից նաև։ Եթե խոսենք իրենց մասին որպես պահակներ, եթե ես մտել եմ այս շան տարածք, իսկ նա այս տարածքի պահակն է, տուն սեփական տարածքի ական չի։ Բնական է, որ ինքը պիտի թույլ չտա ինձ, չէ՞։ Նայեք ոնց է։ Մեծամասնությունը խոսքը գնում է ստեղ գամփրների, միջինասիականների, հա, հովաշների մասին։ Իրանց մեջ մի քիչ ավելի բնավորությունով ակտիվ, ագրեսիվի մասին է խոսքը, դա կովկասյաններն են, որոնք որ իրանց տարածք երբ որ մտնում ես, իր տերը տարածքում չեղավ, տանը ենթադրենք եղավ, դու մտար, ինքը հարցակվում է, բայց կարա նաև տերը դուրս գա, ինքը նորից ակտիվությունը չդադարացնի, թեկուզ տիրոջ հրահանգով։ Բայց միջինասիականները, մեր գամփրները, ինքը ազդանշանը տվեց, որ կամ մոտիկ մարդ է եկել տարածքին, կամ ներս է ուզում գա։ Քշունը հաճում է, զգուշացնում է, բայց չի հարցակվում։ Եկել է, հասել է ինքը տարածքի դարպասների մոտ, զգուշացնում է, հաճում է։ Դուք տեսել եք, չեք մտնում ներս։ Տերը դուրս եկավ, դուք տիրոջ հետ հանգիստ ինքը մտավ, հոտքաշեց, ուսումնասիրեց, ես հանգիստ պետքա թողի ներս։ Հասկացա։ Երբ որ տերը չկա, ինքը չի թողի միանշանակ մտնել։ Նույն հենց ինքը Իզաբելա, ինքը տարածքը մենք փակեցինք, գնացինք, իրան բաց են թողում տարածքում, հսկի գնացինք։ Всё, նույն դու որ հիմա իրան սիրում ես, իրան խաղում ես, չես կարա դասնա։ Գիշերը գամ չեմ կարա սիրեմ խաղալ։ Միանշանակ։ Անկախնայից որ ինքը ինձ արդեն ճանաչում։ Միանշանակ։ Հասկացա։ Ինքը մեր Իզաբելան է, Կարճ Բելա են անվանում, աղջիկ է, 5 տարեկան։ Ես իրան վերցրել եմ տարի 2 ամսականով նախկի տերերից վատ պահելու։ Ինքը մաքրացեղ գամփր չի, ոնց հասկանում, բայց խառնուրդ է։ Չէ, ինքը խառնուրդ է։ Ահա։ Գամփրը, ասենք, միջինասիականի հետ է, ոնց է խառնուրդ է ինքը։ Մենք իրան շատ սիրում ենք։ Եվ ինքը բալիկներ է ունենալու շուտով կամ այսօր, այսօր։ Ոխ ջան, դու իսկ մամա ես դառնալու։ Այսօր իրա օրնա, որ ինքը դառնալու է մամա։ Մենք նկարները անպայման կդնենք հիմա, եթե արդեն ծակուկները ծնվել են, ինչեվ հաղորդումը պատրաստ լինի։ Ջանը։ Նայեք, ճիշտ զույգավորումը նախ պետք է նայել կենթանու ոսկորային կառուցվածքը, նայել բնավորության գծերը, չլինեն քուր եղբայր առունակից բարեկամ, ցանկալի չի, որտեղ գալիս է ժամանակի ընթացքում, տալիս է խնդիրներ, և ծնոտի հետ կախված, և ոտքերի հետ կախված, և բնավորության հետ կախված, ինքը չի կարա ոչխարի հոտը ճիշտ պաշտպանի, չի կարա իր տարածքը ճիշտ պաշտպանի։ Կարեն ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վ է ինքը։ Ինքը Ասլանն է։ Ասլանն է, գրեթե 2 տարեկան, ճիշտ եմ հիշում։ Մոտավոր 2 տարեկան, 2-ը 2 կարելի։ 2-ը 2։ Բա այս իրուն աղջիկը ո՞վ է։ Իսկ իրուն աղջիկը Շուշին է ինքը։
6 ամսեկան, ամսի 1-ին դարձա 6 ամսեկան։ Բայց նորավոր ծնունդդ ուշացումով, սիրուն։ Իրանք երկուսն էլ հայկական գամբրներ են։ Այո, այո, հանկարծական գամբրներ։ Գույները տարբեր են։ Շուշին կմեծանա բնականաբար մի քիչ հետո։ Շուշին շատ է մեծանալու դեռ։ Ասլանը վնասվածք ունի ֆիզիկին։ Այո։ Ինչպես տեսնում եք։ Ինքը դեռ անցած ամառվանից է մնացել այդ վնասվածքը։ Գայլի հետ մտերմիկ ընկերական շփումից է եղել, որ Չակերտավոր ընկերական։ Այո, այո, Չակերտավոր։ Ինքը գառնուկների։ Ահա։ Ինչ ասիր։ Մարմնով դեպի։ Հասկացա։ Խրով եմ ուղակի քո հետ դրա համար։ Ինքը փաստորեն գառնուկների ոչխարների հետ եղել է սարերում, պաշտպանել է եւ իրենց եւ հովվին։ Ինչքան ժամանակ է այնտեղ եղել։ Երկու ամառ, այսինքն նախ անցած ամառ, անցած ամառ, իսկ այս ամառ արդեն չուղարկեցի։ Հիմա իր կյանքը ոնց է ընթանում։ Ինքը ուղակի որպես շուն է ապրում, սովորական սիրված է։ Ինքը հիմա արդեն պահակություն անում։ Իմ շուն պահելու սերը սկսեց, որ ես ինձ պետք է լավ պահակ։ Վստահելի պահակ։ Այսինքն ոչ թե մարդ, այլ ինձ պետք է իսկական պահակ, որ ես 100% վստահ լինեմ։ Ու մոտ մի 6 տարի արդեն ես իմ պահագության հարցը վստահել եմ գամբրներից։ Էլի ունեք գամբրներ բացի իրենից։ Այո, այո։ Ուզում եմ հասկանալ, թե իրենց նախ որ գնում են ոչխարների հետ հովիվի հետ, պիտի ասեի, կներեք։ Նախ որ գնում են հովիվի հետ սարերը, ինչքան ժամանակ է հարցը սխալ էր։ Հա, վсё, գնացի։ Նախ որ իրենք գնում են հովիվի հետ սարերը, դեռ այն շրջանում են ապրում։ Քանի հոգով են գնում, որպեսզի ավելի անվտանգ լինի։ Մի շուն է, մի քանի շուն է։ Ցանկալի է երկու շուն եւ ավելի, բայց ավելի ցանկալի է, որ մեջները եկ շուն լինի հովիվի հետ։ Եթե կա 5 հատ ворց, մի հատ եկ չկա, իրանք լրիվ աշխատում են ծրված վիճակով։ Իսկ եթե կա մի հատ եկ ու ասենք երկու հատ ворց, այդ ավելի ապահովություն է հաղորդում հովիվին։ Ինչի համար։ Շունների մեջ են ավելի կազմակերպած աղջիկները։ Հիմա եթե ես բաս թողեմ, երկուսն է բաս թողեմ, դուք ցանկ մանգալու չէ, ворց է, կգնա մոտ 2-300 մետր հեռավորության վրա, բայց եկեք ինձանից 1 մետր հեռու չի գնում։ Նույնը հովվի մոտ եկերը հիմնականում աշխատում են հոտի մեջից, ասենք ոչխարի սուրուն գնում է, ինքը հոտի մեջից ցենց վռում է հոտի մեջ անտատ։ Իսկ ворցերին չի թողում մտնեն հովի հոտի մեջ։ Դո անպայման ինքը ազդանշանա տալի, որ հոտի կողը նայեն, դրսի պատը նայեն։ Դեպքը որ եղել է իր հետ, որ վնասված կդրբուժվում է։ Եղել է հետները էկ թե չէ, աղջիկ շուն, քանիսն են եղել։ Հա, իրա տիրոջ ինքը որտեղ որ անցել է։ Պատմությունը վերջացել է նրանով, որ հովիվի գառների չեն պակասել։ Ինքը իր նպատակը կատարել է, ինքը իր միշտ շներից բացարձակ չեն պակասել։ Գայլուկները մահացել են։ Գայլուկները ուղղակի հեռացել են։ Հեռացել են, լավ, հեռացել են։ Այսքանով փակենք թեման, որ ես չլացեմ կադրում։ Շուշին ինչ ֆունկցիա ունի ձեր ընտանիքում շունիկների։ Ինքը հենա նոր է, փոքր է, ընդամենը 6 ամս է կանա շուշից։ Քանդե շուշի մասին խոսեցինք, ասում բայ ես պապի մասին էլի խոսա։ Շուշին դեռ 6 ամս է կանա, ինքը լավ հետաքրքիր արմատներ ունի, մեր հին երկար մազավոր գամբրներից է։ Գույն այդ խաղերը, որոնք ու գայլի նման մոխրագույն խաղեր։ Հավորը պատրաստվել ես նայում էի, այնտեղ գրեթե յուրաքանչյուր կայքում ինֆորմացիան գրված է, որ իբրև թե իրական հայկական գամբրը հենց այս գույն պիտի լինի, օխրագույն ու ինչ որ խաղերով, դե բայց տեսնում ենք, որ գույները շատ են հիմա փոխվել։ Մեր գելխեխներ, երբ որ գնում են, ասենք, սար, շատ ա լինում, երբ որ իրանք զուգահեռում են գայլերի հետ։ Ու կարան լինեն տարբեր գույների, ստանդարտ չկա գելխեխտի համար։ Բոլորս հասկանում ենք, որ հիմնական ֆունկցիան, ինչպես դուք էլ ասացիք, պաշտպանելն է եւ հովիվին, եւ կենթանիներին, ոչխարների հոտը, գառնուկներին եւ այլն։ Արդյոք այսօր մեր գյուղական համայնքում շատ են հովիվները, որոնք գիտակցում են, թե ինչքան կարեւոր է ունենալ գամբր ընտանիքի անդամ, որը կպահպանի եւ իրենց կյանքը, եւ իրենց գառնուկների։ Այսօր հովիվները չեն պահում մեր գամբրի։ Շատ քիչ են պահում գամբրին, ու ունենում են շատ բազմաթիվ խնդիրներ չպահելու շնորհիվ։ Պահում են ուրիշ շուն, թե ընդհանրապես չեն պահում շուն։ Պահում են, բայց ոչ գամբր, ոչ գելխեր։ Չի գիտակցեմ, որ ինքը մի հատ այդ 3 հատ այդ շուն պահելով ազատվում է նրանից, որ տարվա մեջ 30 հատ գարկարա գործունի, կամ ասենք 70 հատ ոչխար ու նմանատիպ էլի լիքը կենտանիներ։ Նաև չմոռանանք, որ իրենք ուղղակի հրաշալի ընկերներ են, բացի նրանից, թե ինչ կարևոր գործառույթ են իրականացնում, այո, հրաշալի ընկերներ են եւ կարող են պահպանել եւ ձեզ եւ ձեր ընտանիքի անդամներին, եւ ուղղակի երեկոյան sense նստեք ձեր համար Բաքու այգում պուպուշանեք իրեն ու սառը սուրճ խմեք, դրանից ավելի մեծ երջանկություն կա արդյոք։ Երևի չկա, չկա, չէ՞։ Չկա։ Միանշանակ չկա։ Բայց մի ցավոտ բան էլ կա, որի մասին չեն կարող չխոսել։ Միջին ասիականը, այսինքն Ալաբայը, FCI-ում գրանցված է։ Այո։
Կովկասյանը Ֆսիայում գրանցված է, այն էլ ոչ միայն գրանցված է, այլև Թուրքիայի կողմից է գրանցված բնակության երկիրը, ստեղծման երկիրը գրված է Թուրքիա։ Հայաստանի մեր սիրելի գամփրը ինչու գրանցված չէ։ Գրանցված է ինչ-որ միջազգային կինոլոգիական միությունում, որում, որ ինչպես հասկացա, արդեն էլի գրանցված չի, 2011 թվականի փետրվարի 10-ին է գրանցված եղել։ Ինչու մենք այս հարցին նորմալ ճիշտ լուծում չենք տալիս։ Չգիտեմ, խի, ինձ էլ այդ հարցը միշտ հետաքրքրել։ Մենք շատ ենք սիրում այդ մեր ցեղատեսակը, ու ամեն օր բարձրաձայնում ենք գամփրի մասին, գելխեղտի մասին, բայց չունենք ոչ մի ստանդարտ։ Մեկը գրում է ստանդարտը սենց, այն մեկը ստացել է հնգագույնով կամ երագույնով կամ չգիտեմ ինչով, որը հա հա իրոք եմ ասում, օրինակ նայեք բիգլ ցեղատեսակը, ինքը եթե երագույն չեղավ, ցանկալա որ երագույն լինի։ Հա, բայց ես մեր դրոշը պատկերացրեցի, որ ասի հասկացա, հասկացա, հասկանալի է։ Հիմա եթե փորձենք ամփոփել այս պահը, ստացվում է որ մեր հայկական գամփրը չկա միջազգային կինոլոգիական ֆեդերացիայում գրանցված որպես ստանդարտ, շան, որովհետև մենք հայերով սիրում ենք խոսել, բայց միասին համախմբվելու գործանել չենք սիրում, այնպես ինչ որ ինչպես ամենտեղ, այնպես էլ նաև այս հարցում։ Ես ասում եմ, բոլոր բնակավարներում է մեր մոտ այդպես։ Դախ ենք էլի ստացվում։ Այո, այո։ Մենք փորձում ենք Գեղամի հետ հասկանալ կարևոր բան. Ինչու մեր հայկական գամփրը չկա FCI ստանդարտներում, то есть գամփրի ստանդարտները գրանցված չեն FCI-ում։ Ես խիստ կասկածում եմ, որ պետք է որ լինեն։ Ինչի՞ չլինեն։ Եվ ինչ է տալու լինելը այդ դեպքում։ FCI-ի ստանդարտը պահանջում է, որ շունը լինի միատեսակ։ Մեր ցեղատեսակը առանձնահատուկ ոմն մի տեսք չունի։ Թե բուրդի երկարությունով, թե գույնով, չափերն են տարբեր։ Աշխատանքային շունը, չափերն են տարբեր։ Հենց որ մենք ընդունենք, որ մենք պետք է լինենք FCI-ում, մենք պետք է վերացնենք մեր շունների մեծ գլխականակը, դարձնենք ինչ-որ մի տեսքի բերենք։ Բայց եւ որ դա նոր դա դառնա ՖՑ-ի ինչ-որ մի հատ ցեղատեսակ, ասենք հայկական գամփը։ Իրական հայկական գամփը աշխատող շուն է։ Իրանց ոչ մի հովիվին չի հետաքրքրում շունը ոմն տեսքով։ Երբ որ հովիվը պարկում է հանգստանա, շունը ամբողջ գիշեր կենթաների հետ լինի եւ գելերի դեմ կարանը պայքարի, գելերի արջերի մարդկանց դեմ, տարբեր գորենիների եւ այլն։ Պատկերացնու եք, եթե մենք մտնենք ֆեցիայի մեջ, ինչ կկատարվի։ Վագրաձևները կդառնան, որ գամփր չեն։ Ինչա գույնը տենց չի։ Փոչը կտրում եք, գամփրի կոպոչը վրանա գամփրա։ Լոգիկա չկա։ Գամփրը աշխատող շուն է, ու ինքը ես կարծում եմ, որ գամփրը ֆեցիայի մեջ չպետք է մտնի։ Օրինակ ալաբայները կամ կովկասյան հովաշները եւ այլն կան FCI-ում, ու ինչ է դա իրենց տալիս, ինչի իրենք կան։ Մենք մի տեսակ ոնց որ եթե կան, ուրեմն հեղինակության նման մի բան է, եթե չկան, ստացվում է մեր հեղինակությունը մեր շան ավելի քիչ է։ Դե մենք մեր հեղինակությունը FCI-ով չպետք է պահենք, մենք մեր հեղինակությունը այդտեղ տեղում պետք է գոնե բարձր պահենք, մնացած այդքան կարևոր չի։ Այն ալաբայները կամ այն ազիատները, որ դուք ասում եք, որոնք որ FCI-ի մեջ են, իրենք ընդհանրապես ոչ մի կապ չունեն աշխատող ազիատների հետ։ Դա տարբեր կենթաններ են, դա տարբեր շներ են։ Այն ալաբայները, որոնք որ ՖՑ-ի մեջ են, դա ասենց ասած նկարներ են, որոնց որ մարդիկ նայում են, իրենց դուրը գալիս է այդ սիրում են, որ ասենց լինի, գլուխ այսքան լինի, քաշ այսքան լինի, հա։ Իսկ աշխատող ազիատները լրի ուրիշ ձևի շներ են, թեթև աշխատող շներ են։ Այն ինչ որ գամփրն է, ինչ որ մեր գլխեղտն է, այն ինչ որ մեր հովաշուննա, դրանք լրիվ գենետիկորեն նույն շներն են։ Բայց չէ՞ որ հնարավոր է բրենդ դարձնել, օրինակ ինչի՞ պիտի գերմանական հովաշունը լինի բրենդ եւ ողջ աշխարհը իմանա որպես գերմանական հովաշուն Էսչանը, իսկ մենք մեր ունեցած բրենդի մասին անգամ չմտածենք էլ միջազգային հարթակում ճիշտ ներկայացնելու եւ այլն մասին։ Ես համաձայն եմ, գամփը ինքը արդեն բրենդ է, բայց ուրիշ բան է, թե մենք այդ բրենդը ոնց կփայփայենք, ոնց կփայենք եւ ոնց կմեծացնենք։ Այն ինչ որ այսօր է կատարվում, մենք նմանենք այն ճյուղին, այն մարդուն, որը որ կտրում է ճյուղը իր հաստ մասից եւ դա բլվելու է, քանդվելու, անգնելու է։ Մենք արդեն բրենդը ճանաչված բրենդ է որպես աշխատող շուն, եւ արտասահմանի ֆերմերները շատ բարձր են գնահատում մեր շանը։ Ուրիշ բան թե մենք ինչ ենք տալիս։ Տարբերում են, բայց օրինակ որ մտնում ես նայում ես FCI ստանդարտներում, ես չգիտեմ, օրինակ այս անձնապես վիրավորվել էի, որ կովկասյան հովաշունը Թուրքիայի կողմից է որպես ներկայացված, որպես Թուրքիայում ծնված ստեղծված շուն, իսկ Հայաստանում ծնված կովկասյան հովաշունը թե կանգալ օրինակ։
Կովկասյան հովաշում փակագծերի մեջ կանգա, մի քանի անուններ ա գրած։ Տերմեք իրացմոտը տարբեր անուններ ա դրած։ Հա, բայց ինչի Թուրքիան ունենա շուն ներկայացված FCI ստանդարտներով, մենք չունենանք։ Տեսեք, էլ ինչ որ տեսակի բաց։ Ես ասում, սա զուտ բիզնես ա, եթե մենք որոշում ենք մեր այն մեր պատմականը դնենք մի կողմ եւ աճացնենք ոմն մի նկար, այդ նկարը սարքենք բրենդ, էլ եմ ասում, այսօր բրենդը կա։ Հայտնի բրենդա, ճանաչված բրենդա եւ ինքը ֆերմերները իրաց տարբերում են հայկական գամփրին, տարբերում են ազիատների։ Տարբերում են։ Բա ոնց։ Օրինակ ամերիկացի ֆերմերները նկար ունեն, ասում են, տեսեք, քանի կանգալը պարկածա դրան մոտ քնածա, գամփրը այնտեղ ոչխարի հետ իրաց կենթանի հետ շա ապրում է, ինքը դրան մոտ չէր գալիս։ Այ այս հիմնական մի քանի նրբության մասին նաև խոսենք, հա, որպեսզի ես առհասարակ Կովկասյան տարածաշրջանի բոլոր տեսակի հովվաշներին իրարից բոլոր տեսակի չլավ հայտիներին իրարից տարբերեք։ Ալաբային, մեր գամբրիկին, Կովկասյանին, կանգալին, ինչպես դուք եք ասում, ի՞նչն է մերոնց մոտ, չեմ կարող հարցս այդպես չեմ, ի՞նչն է մերոնց մոտ ավելի լավը։ Մեր մոտ ոչ մի բանով ավելի լավ չի մնացածից, որտեղ մերը ու մնացածը նույն բանն է։ Դե բայց եթե կանգալը քնածեր, մերը գործեր անում, արդեն լավ է։ Դե նայեք, հիմա կանգալի ստանդարտի մեջ փոփոխություններ են մցրել, որ ստանդարտին գոնե համապատասխան եւ այդ խնդիրները վերանան։ Սա է, ես իմ մտածում եմ ասում, կարող է մտածումը չի բռնձել պատկերացումների։ Բայց դա ես չունեմ պատկերացումներ, զուտ հարցում եմ, որպեսզի եւ իմ համար եւ լսարանի համար ավելի հասկանալի դառնա, որտեղ մենք երբեմն առումներ ենք ասում, չենք հասկանում, ինչ ենք ասում։ Իմանանք։ Չէ, դուք ուզում եք տեսնեք ինչ որ մի տեսք եւ ասեք, որ սա գամփրա։ Բայց չեն կարող այդպես ասել փաստորեն։ Դե այսօրը օրինակ, ինչպես տեսակ, մենք մի քանի տարբեր գամբրների հետ ծանոթացանք, իրենք բոլոր իրարից տարբեր էին, բայց բոլորը մեկը-մեկից լավն էր։ Գենետիկորեն իրենք բոլորն էլ իրար բոլորը նույնն են, ընդհանրապես նույնն են։ Ես դες մի հատ օրինակ բերեմ, հա։ Պատկերացրեք Արևմտյան Հայաստանը, որտեղ ապրում են մի քանի ժողովուրդներ։ Հայերն են ապրում, հույներն են ապրում, ապրում են ասորիները, թուրքերը, քրդերը։ Եվ իրաց գյուղերը մոտիկ են իրարից, ասենք 30 կիլոմետրի վրա, 20 կիլոմետրի վրա։ Կամ էլ գյուղեր կա, որտեղ խառնված ապրում են իրար հետ։ Եվ իրանք զբաղվում են ոչխարաբուծությունով։ Պատկերացնում եք, որ մի ժողովուրդը այդ գյուղի մեջի հովվաշանը հայը կարողնա կդնի գելխեր, դե գամբր։ Թուրքը ուրիշ անուն կդնի։ Հույնը, ասորին, քուրդը ուրիշ անուն կդնեն, բայց անունը եթե դու փոխես, դրանից ոչ մի բան չի փոխվի, շունամ չի փոխվի։ Հիմա Տիզբոնը այս իերարխիկ համակարգում, որի մասին որ խոսում էիք ձեր բուծարանում, որտեղ է գտնվում։ Ինքը ալֆա է։ Դու շեֆությունն ես, հա, ձեր տարածքի։ Ինքը ալֆա է, որը 7-8 ամսական հասակում հայտա ներկայացրել։ Ու ինքը հիերարխիայի ամենացածր փուլում որպես ձակ լինելով, հերթով հաղթահարել է, միջև ալֆային էլ է ինքը հնազանդեցրե ու ինքը դարել է ալֆա։ Հայտ է ներկայացնումը մի քիչ հանրամատչելի։ Ինչ անում ասում է, չէ՞ կռվում է։ Հայտ է ներկայացնում, ինքը կռվում է։ Ինչ թե կռվում է։ Այդպես ինքը իր գոտեմարտով պահանջում է իրան վերաբերվել որպես այսինքն լրի ոհմակի օրենքներով դոմինանտի, այո, մարդու միջամտության, առանց մարդու միջամտության ես քո հետ կռվում եմ։ Ու հա քայլ առ քայլ, այսինքն ինքը 7 ամսականից 6 ամսականից սկսում է, մոտ 10-11 ամսականում ինքը ավարտեց այդ ճանապարհը։ Մի հատ բայց, ես հասկանում եմ, երբ որ օրինակ մենք խոսում ենք գայլերի մասին կամ ոհմակների մասին, որոնք առանց տեր են, հա, ապրում որևէ տարածքում, բայց եթե կա տեր, որքանով է ազնիվ, չնեղանակ հարցիցս, բայց պիտի հարցնեմ, որքանով է ազնիվ, որ դուք որպես տեր տեսնեք, թե ինչպես է ձեր մի շունը կրվում մյուս շան հետ, վնասում են իրար, ինչ որ իսկապես շատ լուրջ վնասվածքներ կարող են լինել, այդտեղ քերծվածքների մասին չենք խոսում, մի հատ հələ տեսքն ու քաշը նայեք, ամեն ինչ բարձ է դառնում, սпасել, որ իրենք իրենց հարցերը իրար մեջ լուծել ու ասել բան են։ Իրարխիկ համակարգով նա հաղթեց 3 ամսում եւ այլ եւ այլ։ Մի քիչ մի տեսակ պապայական սրտի ցավ չկա։ Տեսեք, դա տեսեք, եթե դուք կպել եք այդ գործին, որ ուզում եք ցեղատեսակը պահեք, այսինքն չեք ուզում իրանից ստանալ ուրիշ բան։ Ուրեմն բարի եղեք, հարգեք ցեղատեսակի պահման եւ զարգացման օրենքները։ Ավելին ասեմ, նույնիսկ հոտից կտրել, սարից կտրել եւ բերել բուծարան արդեն խնդիր է։ Արդեն մենք դրանով ինչ որ մի բան կոտրում ենք, ինչ որ մի բան փչացնում ենք։
խոսենք շնամարտերի մասին, որովհետև ցանկացած կենթանասեր մարդուն, օրինակ ինձ, ահա որ անհանգստացնում է այս հարցը, մենք տեսնում ենք համացանցում ամենատարբեր էջերում, որ անգամ մարդիկ այսպես բացահայտ հրավերներ են անում շնամարտի, ախպեր բեր շանը սկրվացնելու եմ ամսի 27-ին դու էլ քոնը բեր եւ այլն, թեպետ մենք ըստ օրենքի դա արգելված է։ Բայց ամեն դեպքում դա իրականությունը, դա կատարվում է ոստիկանությունը, բոլոր մեր ոնց է կոչվում, դիմումները մի խոսքով ասում է, այո, կնայենք, գցում այն կողմ։ Հիմա գամփրի տեր, որը որ զբաղվում է բուծելով գամփրներին, փորձենք հասկանալ, որքանով է տեղեկացված շնամարտերի այսօր ինչ վիճակում են դրանք, լինում են, չեն լինում, Հայաստանում շատ մյուս երկրների հետ համեմատ թե չէ, լավ է, վատ է, բոլոր կողմերի մասին։ Գոյություն ունի շնամարտ, որը խուլիգանություն է, և գոյություն ունի տեստեր, որոնք շանը ստուգելու կամ շանը ընտրելու զոոտեխնիկական միջոցառումներ են։ Որն է տարբերությունը։ Զոոտեխնիկական միջոցառումը իրականացնում են հասկացող մարդիկ հետագա սելեկցիայի մեջ կենթանուն ընտրելու և այդ կենթանուց գելխեղդ հատկանիշներով ձագեր ստանալու համար։ Իսկ խուլիգանությունը դա երբ որ երկու հոգի պարապ են մնացել, ամեն մեկը մի չոբանաշուն ունի, որոշել են դրանով զվարճանալ։ Տարբերությունը սա է։ Եթե գելխեղ ցեղատեսակը տեխնիկապես համարձակությամբ, ճարպկությամբ, հնարքներով պատրաստ չի գելխեղտություն անելու, պատրաստ չի իր ձագը կամ ինքը սարում գելխեղտելու, հոտ պաշտպանելու, եթե նույնիսկ չի պաշտպանելու, այսինքն ցեղատեսակի էությանը համապատասխան չի ապրելու, այդ դեպքում ինքը մի 20 տարի, 30 տարի հետո դատապարտված է Սենբերնարների օրինակին։ Սենբերնարները աշխարհի լավագույն փրկարարներն էին, որոնք այսօր ոչ մի փրկարար օպերացիայում չեն օգտագործվում, որովհետև վերածվել են դեկորատիվ հսկա կենթանիների որպես փափուկ խաղալիք։ Բայց նայեք, անգամ եթե մենք այդ մյուս երկրորդ տարբերակը ճիշտ մասնագետների հսկողության տակ փորձում ենք անել, հա, այդ շնամարտը, որի արդյունքում դա արդեն շնամարտ չի, ասում են դա գոտեմարտ է, տարբերություն կա, դրտեկան կանոններ, դրտեկա կամավորության սկզբում, կտե ցանկացած շուն։ Իդեպ գամփրը իր կամավորության մասին ենք խոսում։ Այո, շան, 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 տիրոջ, տիրոջ կամքը էստեղ երկրորդական է։ Իրանի թե բոլոր կրվացնողները դերն են։ Ոստերը չի որոշում, տերը չի կարա որոշի իր շունը կրվի։ Եթե շունը որոշել է չկրվել, ոչ մի տեր չի կարա որոշի, որ այդ շունը պիտի կրվի։ Այն դեպքում, որ ասում եք գելխեղտը, եթե չի ուզում, չի կրվում։ Այդ դեպքում, ասենք հանդիպել են երկու ոչ պատասխանատու շանտերեր, գելխեղտի տերեր այս դեպքում, ու որոշել են, որ իրենց շունները չեն կրվի։ Մեկը ուզում է կրվի, մյուսը չի ուզում։ Չեն կարող։ Այն, որը որ ուզում է կրվի, այն չուզողին կգզի։ Չի կրվի։ Սա ի՞նչ կրվի։ Ես էլ ասեմ, եթե ինչ որ խուլիգանական միջոցառում է, պատահական փողոցում հանդիպել են, մի շունը ուզում է կրվի, մյուսը չի ուզում կրվի։ Ինչի՞ է ուզում կրվի գելխեղտը։ Գամփրը ինչի՞ ուզում կրվի։ Ուզում է դոմինանտությունը հաստատի իրան։ Իրան նպատակը չի, ուշադիր, սա կարևոր է։ Կապչունի դոմինանտություն հաստատելու ցանկում իրան հետաքրքրություն չկա։ Ինքը հետաքրքրված չի, որ սատկացնի, վնասի, հաշմանդամ սարքի։ Ինքը մի բան է ուզում, դոմինանտություն։ Դիմացի շունը փոչը մցրեց հետևը, ինքը էլ չի առաջ շարունակի։ Դիմացի շունը վնգստաց, հաչաց, փախավ, վերջ։ Ինքը իր տարածքը, միզելով նշելու է այդ տարածքը, շարունակի ինքը իր գործը։ Իրան պետք է հաստատել դոմինանտություն։ Ուրիշ բան իրան պետք չի։ Այ եթե դուք խոսում եք կան այդպես, որ գամփրերին հատուկ ագրեսիվ դարձնելու համար խառնում են այլ ցեղատեսակների, հիմնականում կուլտուրական, մարտական շների արյուններ են խառնում մի քանի սերունդ, որպեսզի գելխեղտի մեջ այդ ագրեսիան լինի։ Այսինքն ինքը ոչ միայն դոմինանտությունը հաստատի, այլ նաև ծեծի վնասելու աստիճան։ Դա էլի անթույլատրելի է, որտեղ գնում է էլի ցեղատեսակի այլասերում։ Երկու գամփր կանգնած են, մեկը սենց անում, մեկը հռացնում են իրար։ Մի քիչ երկար գռացրին, մրցավարը ասում է՝ «Դու տարար քոշանը, դու տարար շանը, այս շները չեն ուզում կպնեն»։ Օրինակ տեր կա, որ ոգևորվում է, ասում է՝ «Չէ, հլը մի քիչ էլ», ասում է՝ «Վերջ»։ Շունը, եթե ուզում է, գնում, բռնում է ըմբիշիպես։ Բռնում է, ու սկսում է աշխատել, փորձում է գետնով տապալի։ Եթե շունը գռացնում է, վախացնում է, ագրեսիայի նշանացուց տալու, ուրեմն այդ նշեց շունը այդքան էլ հոժար չի։ Չեմ կարող չասեմ, բռնում է, ասում է գնում է, բռնում է, ուզում է գետնով տապալի։ Ես օրինակ շանտեր լինեմ, Աստված մի արած թե իմ շանը որևէ մեկը ուզենա գա, ասի, որ ես եմ ալֆան, ես եմ, այ մարդ ինչի մասին է խոսքը, թողեք թող իմ շունը հանգիստ տապի։ Հասկացա, դրա համար դուք գնում եք բուծարանից վերցնում եք ձեզ համար մի հատ լավ շուն,
ու պահում եք այնպես, ինչպես ուզում եք։ Դուք բուծմամբ չեք զբաղվում, դուք ցեղատեսակի պահպանման չեք զբաղվում։ 100 տարի հետո որ է շունը Սենբեռնարիա վերածված լինելու, ձեզ ոչ ոք չի մեղադրելու, մեղադրելու են այն բուծողին ու այն հովիվին, ասելու են ես ինչ սալքիկ ես ցեղատեսակը։ Հայկ ջան, նայեք, դուք հիմա իրան սիրում եք, չէ՞։ Հա, շատ եք սիրում, ձեր շուննա կարծունի, որ 50 հատ շուն ունեք, իրան շատ եք սիրում կոնկրետ։ Հիմա ինչ որ մեկը գա եւ իրանից ավելի ուժեղ լինի, ի վերջո տարիքի հետ ինքը ուժը պակասելու է բնականաբար։ Ինչ որ ուրիշ ու եւ ուզենա հետը գոտեմարտում ապացուցել, որ ինքը ավելի ուժեղ ալֆա է, չգիտեմ։ Եւ ինքը պարտվի եւ իրենց հավացնեն, արյուն գա, վնասվի։ Տեսնում եք այս կաշին, որ ցենց գնում գալիս է իր վրա։ Էսի բնությունը ստեղծել է, որ ինքը խվատքա անի, բռնի, այստեղից ինքը շնչի, ահ։ Ահա թե բնությունը ինչի է ստեղծել։ Էսի դրա համար է ստեղծել։ Էս տեսնում եք այս կաշին։ Եսի բնությունը ստեղծելա դրա համար, որ մի գայլը ստեղից քաշի։ Մի գայլը ստեղից քաշի։ Ինքը կարողանա վիզը փռացնի, պատկերացնում եք, նրան բռն։ Հիմա պատահում է, որ ենթադրենք, մեկը բռնում է ոտքից։ Ահա։ Եթե իրա ողնաշարը այդքան ճկուն չի, որ ինքը գլխով փռա, ոտքից բռնացի, քթից բռնի ու նրան բերի առաջ, ու դա միայն գոտեմարտի մեջ ես կտենամ, այս շունը այդ ճկունությունն ունի թե չէ։ Ու այս շունն ունի այդ ճկունությունը։ Դեր համար այս շունը սերունդ է թողելու։ Հիմա ասենք վաղը այս շունը որ դա չունի։ Դուք իրան էլ չեք վաղը չեմ ասում, չէ, կապ չունի ինքը։ Ֆերուկա դառնա։ Եթե գիտեք ոնց է, եթե նա օլիմպիական չեմպիոն է, ենթադրենք, կամ ինքը սպորտի վարպետ է։ Չէ, վերջ ինքը արդեն այդ տիտղոսն ունի կամ այդ ճանաչում, այդ գնահատական ունի, ինքը գնում է, զբաղվում է հայրությամբ։ Ձեր բազմաթիվ շների մեջ ոնց է լինի կան նենցները, որոնք որ այդ ճկունությունը չունեն, այդ ուժը չունեն, այդ դուխը չունեն։ Ահա, օրինակ ասեմ։ Իրանց ի՞նչ է կանում։ Հիմա տեսեք, ինքը առաջի համարնա, ինքը եկին ծածկեց, ամուսնացավ հետը, մեղրամիս անցկացնում։ Երկրորդ եկը ծեջկայի է եկը, ինքը չի գնում նրա հետևից։ Ինքը իր կնոջ նատիրություն անում։ Երկրորդ համարը, երրորդ համարի հետ կրվում է այդ մյուս եկի համար։ Ամեն ինչը դա միաչափ չի, էլի, այսպես պրիմիտիվ չի, դա ամեն ինչը բնությունից կարգավորվում է։ Նստել քաղաքային բնակարանում, վերցնել մի հատիկ շուն ու դատողություններ անել ցեղատեսակի պահպանման մասին ճիշտ չի։ Ես հասկանում եմ ինչ եք ասում եւ ընդունում եմ ինչ որ առումով նաեւ այն ինչ որ ասում եք, բայց եթե մենք խոսում ենք բնության բնական պայմաններում ապրելու մասին, իսկ եկեք ընդունենք նաեւ որ այսօր դա մի քիչ է, չեմ կասկածում որ դուք փորձում եք բուծարանում ապահովել հնարավորինս բնական պայմանները եւ այլ եւ այլ, այն ինչի մասին խոսում ենք, հա, բայց երբ որ մենք դրա կողքին խոսում ենք նաեւ այն բոլոր անպատասխանատու կիսա adekvat մարդկանցը մասին, որոնք որ ուղղակի լսել են, որ տենց բանկա եւ կրվացնում են շներին եւ արնակամ են անում եւ իրենց դրանից ավելի տղամարդ են զգում, դրա համար պետքա, ես կարծում եմ, կարելի է առաջարկել հանդես գամ, դրա համար ես կարծում եմ, որ նախ պետքա հաստատվի, որ գոտեմարտերը որպես զոոտեխնիկական տեստեր պիտի միայն իրականացվեն բուծարանների հովանու ներքո, միայն սելեկցիոն աշխատանքի մեջ։ Դրա համար պիտի գյուղնախարությունն է, որը հիմա չկա, պետքա միջոցներ ձեռնարկեն, օրենք սահմանեն, եթե չենք ուզում ցեղատեսակը ոչնչանա, ճիշտ ձևով բուծման մեջ գոտեմարտը պիտի լինի, անհնար է։ Դուք ինչ կարծիք եք։ Մարտերը իրաց խնդիրներ ունեն։ Այն գենետիկ մատիրալը, որը որ այսօր կա, դա եկել է հովիվներից։ Եվ այն ինչ որ մեզ դուր է գալի գամբրների մեջ, դա հենց այն է, ինչ որ մենք ստացել ենք հովիվներից։ Հետագայում կռիվներն ա, որ մարդկանց դուր է գալի, որպես ավելի շատ ֆիզիկալական խնդրեմա մարդը, որը ուզում է այդաշան հաշվին դառնալ, հա, ինչի՞ մեզ դեմ մարտերին։ Առաջանում է մի հատ չեմպիոն եւ բոլոր եկերը փորձում են ծածկել այդ ворцоվ։ Եթե այսօր հաղթում է սպիտակ գույնի շուն, սկսում են այդ սպիտակ ողշան մոտ տանել եւ առաջանում է սպիտակ գույնի գամբրներ։ Հենց որ սպիտակ գույնի շունը չի հաղթի եւ կհաղթի, ասենք թե սև գույնի շունը, գամբրը կդառնա սև գույնի։ Դուք գենետիկ մատիրալը կամաս-կամաս դառնա մի հատ տեսակ։ Երբ որ ինքը դառնա մի հատ տեսակ, մենք ունենք արդեն հետագա գենետիկ զարգացման խնդիր։ Պատկերացնում եք, տարբեր տեղեր պահվել են փոքր խմբերով, այդ խմբերը ինբրիդինգ եղած վիճակով գենետիկան ամենտեղ պահպանվել է իրանը։ Շատ դանդաղ է փոփոխությունները կատարվել։ Հովիվները չեն նայել, թե սխալ կա, թե չկա։ Լավ չի աշխատել, չեն կերակրել, վերացել է շունը։ Հա, տենց է։ Դաժան բաներ եք ասում։ Չէ, դաժան բաներ եմ ասում, բայց ես դեռ իրական։ Եթե ինչ երեխա շունը, երեխա չի, աշխատող է, թե ինքը ֆունկցիա չի կատարում, դուք պատկերացնեք գյուղացին կով բայ, որը որ չկա գալիս։
կամ էլ գյուղացին հավ պահի որևոր զուճի դե եթե մենք կենթանուն սկսում ենք նայել զուտ շահագործման տեսանկյունից ապա երևի այդպես է բայց կենթանուն շահագործելուց առաջ երևի նաև պիտի մտածենք որ իրենք էլ կենթանի էակներ են որոնք ունեն ցանկություններ էմոցիաներ եւ մեկը լիներ մեզ շահագործեր ինչ ենք մենք որոշել օրինակ որ դի կենթանուն շահագործենք թող հակառակը լինի չէ էդ էլ հարցի մի անգամ այն այլ կողմն է որը կարող է շատ երկար հաղորդման թեմա դառնալ բայց երևի հետո դուք իմ հետ համաձայն չեք եւ սա շատ հետաքրքիր զրույցի առարկա է Դուք ինչ որ ասում եք, դա քաղաքի այսօրվա ժամանակակից խնդիրներն է, երբ որ մենք նայում ենք կենթան, ինչպես ասենք, խաղալիք։ Կենթանի էակ ցանկություններով եւ իրավունքներով։ Խաղալիք։ Կովը կատ չի տալու, կովին չեք բարել, հասկանում եք։ Դուք ո՞ն բարի գործի գյուղացին, ազիվ աշխատում, ազիվ ապրում։ Հա, ինչ որտեղ, բայց ընդունենք, որ կենթանասերներն իրականում բարեգործներ են, իրական կենթանասերների մասին է խոսքս, եւ երևի այո, երբ թե մենք խոսում ենք բնության մեջ ապրող կենթանիների մասին, եթե մենք խոսում ենք գյուղական համայնքների մասին, որոնք գոյատևման խնդիր ունեն, որոնք որ կենթանուն նայում են որպես սպառող, երևի այո, այն ինչ որ ասում եք դժվար է չհամաձայնել, բայց հիմա արդեն ամեն ինչ շատ է փոխվել եւ մենք 21-րդ դարում ենք ապրում եւ կենթանուն միայն որպես շահագործման օբյեկտ նայելը մի քիչ ազնիվ չի։ Դուք որպես սպառող խոսում եք ֆեցեի դեպքում։ Հա, չո, հովիվի դեպքում դուք դեմ եք։ Դուք ինքներդ ձեզ հակասում եմ, այսպես է ստացվում։ Չէ, FCI-ի դեպքում խնդիրը միայն այն էր, որ օրինակ Թուրքիան ունի ներկայացված շուն, մենք չունենք ներկայացված, այսինքն ինչ որ բաներ է, որոնք որ մենք չգիտենք, եւ որ խոսում ենք այս մասին, հիմա հասկանում եմ, որ դա զուտ շահագործման, սպառողի եւ էլի բիզնեսի մասին է, ու պիտի փաստորեն մի ստանդարտ լինի մյուսները չեն եւ այլն։ Այս ամեն ինչը մենք երևի թե ուղղակի չգիտենք, հիմա արդեն գիտեմ եւ մտածումս այլ կլինի։ Եթե մենք Թուրքիայի հետ ենք համեմատում, կարող է բաներ կա, որ մենք իրանք ունեն մենք չունենք, բայց լիքը բան կա, որ մենք ունենք իրանք չունենք, բայց մենք մեր ունեցածի վրա չենք աշխատում։ Այո, դա մի անշանակ։ Այս մի բանում մենք համաձայն ենք։ Դե ինչ սիրելի ընկերներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, հուսով եմ, որ հայկական գամփրի մասին մեր պատրաստած հաղորդումը ձեզ դուր է եկել, եթե այդպես է, ապա կարող եք սեղմել լայքերը, իհարկե նաև բաժանորդագրվել, միացնել զանգակը, որ ոչ մի հաղորդում բաց չթողնեք եւ մենք առաջիկայում էլի կնկարենք հետաքրքիր հաղորդումներ ձեզ համար, նաև չմոռանաք խաղարկության մասին, որի ժամանակ դուք պիտի գրեք թե ձեզ ով է լինելու մեր հաջորդ հաղորդման հյուրը եւ գրեք մեկնաբանություն հա այդ մասին, նաև գուշակի առաջինը եւ առաջինը կգրի մեկնաբանություն, կստանա նվեր բաքսուդի կողմից, մենք ձեզ շատ սիրում ենք եւ ասում ենք տեսություն։ Բակ Շուշի, Արի, Շուշի